Ja vas pa slušatelju na tapteve kad vučem engleskom Dietrich Mitchell chat kale vore Azerbajdžanum bogokum en dem Aliyev ishanutsyan yev Lernayin Qarabaghi ճանապարհը փակած ադրբեջանցները, որոնք թույլ չէին տալիս նույնիսկ շտապօգնության մեքենաները աշխատեն եւ կարողանան Լեռնային Ղարաբաղի ծանր հիվանդներին տեղափոխեն Երևան, իրենք են շտապօգնության մեքենայով իրենց բողոքի ակցիայի վայրից տեղափոխվում տարբեր ախտորոշումներով, հիմնականում ցրտահարվածներ են լինում ադրբեջանցները գիշերելով վրաններում, ցրտահարվել են եւ նույնիսկ Ալիևի տված փողերը նրանք չի կարողանում ջերմացնել եւ նրանք մնալով ճանապարհին ձեռք են բերում մի շարք հիվանդություններ։ Ադրբեջանցի ժողովուրդը Ալիևից պահանջում է վերջ տալ խաղերին եւ միանգամից մտնել Ստեփանակերտ, նրանք պահանջում են Ալիևից կատարել իր խոստումը, իսկ Ալիևը խոստացել է, որ հեսա գնում ենք առանց զենքի քայլելով Ստեփանակերտը գրավենք։ Սրանով Ալիևը փորձել է ոգեշնչել իր ժողովրդին, որպեսզի նրանք համաձայնվեն եւ գնան փակեն ճանապարհը, բայց իրականում Ալիևի մտադրությունը ոչ թե Ստեփանակերտը վերցնելն է ամենայն դեպս այս պայդրությամբ, այլ շանտաժի միջոցով Հայաստանից ճանապարհ ստանալն է։ Ալիևը ցանկանում է փոխանակել Լաչինի միջանցքը Սյունիքի միջանցքի հետ։ Իսկ հայաստանյան իշխանությունները բնականաբար դեմ են դրան եւ որևէ ձեւ չի կարող Ադրբեջանին Հայաստանը տրամադրել միջանցք եւ բացառվում է ցանկացած տեսակ քննարկումը։ Սա պետք է հասնի Ադրբեջանի իշխանություններին եւ նույնիսկ Ռուսաստանը, որը կփորձի միջնորդել, որ միջանցքը այնուամենայնիվ տրամադրվի Ադրբեջանին անկախ ամեն ինչից, Ռուսաստանի իշխանությունը այդ փորձերը պետք է համարի ձախողված, որովհետև Հայաստանը չի պատրաստվում գնալ նման քննարկումների։ Որևէ ձև Հայաստանի ինքնիշխանությունը չի կարելի սակարկել եւ ադրբեջանական նմանատիպ գործողությունները, որոնք կազմակերպված են այս պայդրությամբ Լեռնային Ղարաբաղում օրինակ ճանապարհ փակելով, նաև Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների անգործությունն է սրան նպաստում, որ տեսնում են ռուսները ոչ մի բան չեն անում, իրենք էլ ճանապարհը փակում են։ Միակ ճանապարհը, որը ճանապարհը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կյանքի համար, եւ ռուսական խաղաղապահ զորքերը իրենք ոչ մի պրոբլեմ չունեն, իրենք կարող են վաղնել հեռանալ Լեռնային Ղարաբաղից եւ դրան մի բացատրություն տան, ասեն, որ իրենք չեն ցանկանում այլևս լինել այդտեղ, եւ ոչ մեկ նրանց չի կարողանալու պատժել իրենց գործողությունների համար, բայց կստացվի, որ մենք սխալվել ենք խաղաղապահների հարցում։ Մենք գնացել դիմել ենք Եվրոպական դատարան, ասում ենք Ադրբեջանն եկել է ճանապարհը փակել է, նրանք էլ ասում են դուք եք ընտրել, որ ռուսական խաղաղապահ զորքերը գան Լեռնային Ղարաբաղում ու անեն գործողություններ, որը կնպաստի խաղաղությանը։ Հիմա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զրկված է կյանքի իրավունքից, եւ ռուսական խաղաղապահ զորքերը, եթե իրենց առաջադրանքները չեն կատարում եւ Հայաստանն էլ վստահում է դրանց, ապա ինչու է Ռուսաստանը այս գործողություններում նման թերացում տալիս, իսկ Հայաստանը ռուսների թերացումները փորձում է Եվրոպաներում մաքրել։ Ռուսների ոչ մի բան չենք ասում, գնում դիմում ենք եվրոպացներին, ինչ որտեղ նաև խղճահարությունից ելնելով մեզ օգնություն են ցուցաբերում, բայց դուրս է գալիս, որ էլի ռուսները ճիշտ են դուրս գալիս, ռուսական խաղաղապահ զորքերը 10 օր շարունակ հանդուրժել են ադրբեջանցների ցեղասպան գործողությունները եւ նրանց պատասխան չեն տվել։ Եվ այսպես ուշադրություն 7 օրը լրացա, որ ադրբեջանցները փակել են Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհ, այստեղ կան մանրամասներ, որոնք հայ ժողովուրդը ինքը չի տիրապետում եւ ներկայացնում ենք ողջ ժողովրդի ուշադրությանը, անպայման դիտեք, մինչեւ վերջ շատ կարևոր է։ Եվ այսպես ինչու չեն կարողանում եվրոպական պետությունները կամ ընդհանրապես Ռուսաստանի Դաշնությունը կամ թեկուս Հայաստանի Հանրապետությունը վերջի վերջո ինքը դեմն առնի ադրբեջանական այս լկտիության, ինչու չեն կարողանում։ Իհարկե ցանկությունը մեծ է, որ ճանապարհը բացվի, նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը, իհարկե, եթե այստեղ շահ չունենամ, ինքը կողմ կլինի, որ ճանապարհը բացվի, որովհետև գլխացավանք է իր համար։ Ադրբեջանի դեմ այս երկրները եւ Հայաստանն էլ միասին չի կարողանում քայլեր ձեռնարկել, որովհետև Ադրբեջանը ասում է, ես ինչ կապ ունեմ։
Ալի եւ նասմա որ ես կապ չունեմ։ Իմ բանակը չի փակել, իմ զորքը չի փակել, իմ ոստիկանը չի փակել, իմ աշխատակիցները չեն փակել։ Ժողովուրդը որոշել է, որ պետքա դրոշակները վերցնի, գնա փակի։ Սա էլ ազատ աշխարհ է, եվրոպացներին էլ ասում է, դուք էլ որ խոսում եք մարդու իրավունքների ազատության մասին, մարդիկ իրենց իրավունքները եւ իրենց ազատությունը որոշել են դրսևորեն հետեւյալ կերպ եւ այդպես որոշել են գնա փակեն։ Ես ինչ անեմ։ Ես էլ ասում եմ, մի փակեք այդ ճանապարհը, ինձ էլ չեն լսում։ Ալիևի, այս ամբողջ պատմության արդարացումը այսպես է ասվում։ Ինքը ասում է, որ ինքը կապ չունի, իր զորքերը այդտեղ չեն, զենքով մարդ չկա, ժողովուրդը որոշել է փակել, ես կապ չունեմ, ես Ղարաբաղի ժողովրդի դեմ ոչինչ չունեմ։ Գնացեք խոսեք ժողովրդիս հետ։ Ժողովրդի հետ ինչ խոսես, ռուսական խաղաղապահ զորքերը բռնեն դրանց, հանեն այդտեղից ուշք իրարելով, ծեծեն, ջարդեն, փշրեն, հանեն, շպրտեն, ճանապարհը բացեն, զորքը բերեն դնեն այդտեղ, որ դրանից հետո որևէ մեկը չկարողանա մոտ գա այդ ճանապարհին, կասեն, հարձակվեցին իմ ժողովրդի վրա, սկսում ենք պատերազմ Ռուսաստանի դաշտության դեմ, բայց կասկածում ենք, որ Ալիևը կարող է Ռուսաստանի պատերազմ հայտարարի, եւ նաեւ շատ կասկածում ենք, որ Ռուսաստանը այդպիսի բան կանի, գա ջարդի, փշրի ադրբեջանցներին, ծեծով ջարդով հանի այդտեղից, բայց այստեղ պետք է հասկանանք հետեւյալը։ Ալիևը պատճառաբանություններ բերում է, որ ես կապ չունեմ, ժողովուրդը որոշել է փակել։ Դուք էլ ժողովրդավար պետություններ եք, պետք է հարգեք ժողովրդի ազատ որոշումները։ Լավ, ժողովուրդը որոշել է եկել է փակել, հասկացանք։ Իսկ այդ ժողովուրդը եկել է փակել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ճանապարհը, կրկին ազատ, անկախ եւ ապրելու իրավունք ունեցող մարդկանց ճանապարհը, այսինքն այդ մարդիկ այս պայդրությամբ գտնվում են շրջափակման մեջ։ Քու ժողովուրդ եկել փակել իմ ժողովրդին, թողել է շրջափակման մեջ։ Մենք էլ կարող է ասենք, դե լավ, այս ժողովրդին, եթե ռուսները չեն անում, եվրոպացները չեն անում, մենք ենք անում։ Ու կսկսի ազգամիջյան պատերազմ։ Ժողովուրդը ժողովրդի դեմ, պետությունները կապ չունեն, բանակները կապ չունեն, քարերով իրար կտան, ծեծով, ջարդով այդտեղ կորոշվի, թե ով է ճանապարհի տերը։ Ալիևը էսա ուզում, որ լինի ազգամիջյան պատերազմ, արանքում բանակը մտցնի, մի քանի այդտեղ կան սպեցնազի անդամներ, դրանց էս պայդրությամբ զինած սպասում են, որ հենց պահը գա, ասեմ, դե լավ, հանդեք զենքերը, սկսեք կրակել։ Մի քանի հատ ռուս խաղաղապահի գլուխ կուտեք, որ ռուսական զորքերն էլ իմանան իրենց տեղը։ Մենք վստահենք, որ եթե լինի բախումներ, չենք կարող ասել, որ ուղիղ կերպով, բայց գաղտնի կերպով ռուս խաղաղապահների վրա կրակ է բացվելու, եւ ցուցարարներից մի քանի մետր կամ կիլոմետր հեռու նույնիսկ կարող է դա լինի դիպուկահաժների կրակ, բայց լինելու է նման դեպք Ադրբեջանը